Հունիսի 23-ի հավաքը ցրելու ժամը որոշել է ոստիկանության Երևան քաղաքի վարչության ղեկավարությունը։ Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության նախագահ Դանիել Իոաննիսյանի հարցմանն ի պատասխան տեղեկացրել են ոստիկանությունից։ Ըստ էության, բայց մենք կարողացանք ստանալ գոնե հավաքը ցրելու կարծես թե ամինչական հրաման տվողի անունը, ըստ ոստիկանության այդ որոշումը, որ այդ պահին պիտի հավաքը ցրվեր, կատարել է Երևանի ոստիկանության ղեկավարությունը, ըստ երևույթի դեմս Աշոտ Կարապետյանի, որտեղ Աշոտ Կարապետյանը այդտեղ տեղում է եղել։ Երբ փորձել է ճշտել նաև ջրնետ մեքենան կիրառելու հրաման տվողի անունը, Իոաննիսյանն ասաց, խուսափել են հրապարակել։ Միայն գրությամբ պատասխանել են, որ ջրնետն այդ օրը օգտագործվել է նվազագույն ճնշմամբ։ Ոստիկանությունը արձանագրում է, որ նրանք ջրանետ մեքենայի կիրառմամբ խաղաղ ցույց են ցրել, ինչը ուղղակի արգելված է ոստիկանության մասնօրենքի 31-րդ հոդվածով։ Էլեկտրաէներգիայի թանկացման դեմ բողոքի գործողությունները քրեական 2 գործի առիթ դարձան։ Մինչև նստացույցը ցրելը դատախազությունում քրեական գործեր հարուցվել խուլիգանության հոդվածով, ուղարկվել քննչական կոմիտե։ Հունիսի 23-ից հետո, երբ ոստիկանությունը բռնի ուժով ցրեց Բաղրամյան պողոտայի նստացույցը, բերման ենթարկելով 237 մարդու, այդ թվում լրագրողների, հարուցվեց երկրորդը՝ պաշտոնեական դիրքն օգտագործելով լրագրողի մասնագիտական օրինական գործունեությունը խոչընդոտելու, գույքը դիտավորությամբ ոչնչացնելու կամ վնասելու, բռնություն, զենք կամ հատուկ միջոցներ օգտագործելով զուգորդված պաշտոնեական լիազորություններն անցնելու դեպքերի առիթով։ Լրագրողը, թողեք ֆոտոգրաֆը, թողեք լրագրողը, թողեք։ Քանի որ երկրորդի հասցեատերերը ոստիկաններն են, գործի քննությունն իրականացնում է հատուկ քննչական ծառայությունը։ Խուլիգանության հոդվածով գործով առավելագույն սանկցիան 50,000 դրամի տուգանքն է։ Այդ գործը քննում է քննչական կոմիտեի 53 քննիչից բաղկացած խումբ։ Մյուս գործը վարում է ընդամենը 1 քննիչ, ինչը նշանակում է, որ անգամ եթե այդ քննիչը շատ ուզենա ուրեմն հասնել արդարության, ֆիզիկապես երևի դա չի կարողանա, կամ կկարողանա մի քանի տասնամյակում։ Երկու դեպքում էլ գործի ընթացքի մասին գրեթե տեղեկություն չի հայտնվում։ Հատուկ քննչական ծառայության պետ Վահրամ Շահինյանն Ազատության թղթակցի հետ զրույցում 4 օր առաջ տեղեկացրել էր, հունիսի 23-ի գործով մեղադրյալներ եւ կասկածյալներ չկան։ Գործը քննվում է։ Կան մեղադրյալներ, կասկածյալներ։ Էլեկտրաէներգիայի թանկացման դեմ հունիսյան պայքարը նախաձեռնած ոչ Թալանինը չի պատրաստվում ձեռքերը ծալած նստել։ Նախաձեռնության անդամ Միհրան Ավագյանն ասում էր, մտադիր են անհնազանդության ակցիաներ անցկացնել։ Եթե նրանք շուտով լուծում չտան, չպատժվեն մեղավորները, փողոցային պայքարը շարունակելու են երթերի եւ փողոցներում նորից այն ոստիկանների նկարները փակցնելու տեսքով եւ այլն։ Մեղավորները շարունակում են պաշտոնավարել, պնդում էր Միհրան Ավագյանը։ Ոչ Թալանին նախաձեռնությունը Facebook-յան էջում հրապարակել է հունիսի 23-ի առավոտվա դեպքերին մասնակցած 2 ոստիկանների լուսանկարներ։ Ոստիկանությունը ոչ միայն չի պատժում այս ոստիկաններին, այլև ուղարկում է հանցագործություններ բացահայտելու վերտարությամբ։ Քննչական ծառայությունում կա գործ հարուցած եւ ոստիկանությունը ինչով է համոզված, որ նրանց արարքներում հանցակազմ չկա եւ նրանց ուղարկում է հանրային հնչեղություն ստացած սպանության գործ բացահայտելու, նրանք չեն պատժվելու, ոստիկանությունը դա է փորձում ցույց տալ։